Ինչպես հայտնի է, ոչ մի բանից չի վախենում միայն կատարյալ հիմարը։ Ես 88 թվականից հետո իրոք վախեցել եմ։ Վախեցել եմ կորցնել մեր հայրենիքի մի մասը, Լեռնային Ղարաբաղ։ Ինչը իհարկե շատ մեծ ու իրական վտանգ կբերեր մեր հայրենիքի մնացած ու վերջին մասի համար։ Բայց հազարավոր, տասնյակ հազարավոր մնդիրյալների հետ միասին, նայելով այդ վախի աչքերի մեջ, մենք կարողացել ենք հաղթահարել այդ վախը պատերազմի ձեզ հայտնի արդյունքներով։ Հիմա ես վախենում եմ, թե չեմ վախենում։ Հիմա էլ եմ վախենում։ Վախենում եմ անպատասխանատու պոպուլիստների, մեր հայրենիքի համար գործանարար քաղաքականությունից։ Իմ անձի հետ կախված վախենալու որևէ բան չունեմ։ Եթե ինձ ձերբակալելով մեր ժողովուրդը գող ու երջանիկ կլինի, եթե ինձ ձերբակալելով մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը կհամարվի ամբողջովին բացահայտված, եթե ինձ ձերբակալելով մեր երկրին սպառնացող վտանգները չեզոքանան, եթե ինձ ձերբակալելով Լեռնային Ղարաբաղի բանակցությունները կվերադառնան ճիշտ ուղի, ապա ինձ ձերբակալելով։ Դեք, ինչպես ասեցի, միայն կատարյալ հիմարը չի ոչ մի բանից վախենում։ Իմ կարծիքով վախկոտ են համարում այն մարդիկ, ովքեր ինչ-որ ազդեցությունների հետևանքով հաճախ փոխում են իրենց որոշումները։ Ես որոշում փոխող չեմ, երբեք չեմ փոխել իմ որոշումը։ Եթե իմ բացակայությունը հասարակությունից կնպաստի, որ տնտեսական հեղափոխությունը շատ մեծ թափ կստանա և հայրենադարձների խոսքը այնքան կմեծանա Հայաստան, որ մենք դրանով ուղղակի կհպարտանա, թող ձերբակալենք։ Ավելին չեմ ուզում ասել, որովհետև, ինչպես հայտնի է, ես խոստացել եմ պարզ ու անկեղծ զրույց ունենալ մեր քաղաքացիների հետ և դրա ժամկետը մոտենում։ Իսկ հիմա մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ բոլորիդ այսօր բարեկապակցությամբ և իրոք լիահույս եմ, որ դուք ձեր գիտելիքները օգտագործելու եք իմ նշած պրոբլեմները հաղթահարելու համար։ Շնորհակալ եմ։